Բաշտա Սարդաշորսը դացույս դղե աստորմը չի ծաղնիշն է սարանգաբո սիտոցիապիս մարդույս ծետմա բաշտա դացույս Սարդաշորսը դղիսադլի միցվել ուղոնիս դիև էպսում ասվինտլա։ Աստորմը դի սեզոշի տանեմշոմ Մե ես այդ խոտ իրոյսեն երեն չու են իձալը, չու են իմեդի, չու են մատ գրդիտա որդ, ու ալա մոկալակիս գրդիտարի աստորմետի, սամինիստրո ուզուրն էլ կոպս մատ ուսապտխոյ բազ դա սիմշույդես, թելի սակարտուլոս դա մոսախլովիս, Սուրուլի պտկա դարվակ մոսոյի գավ մին ախայիս աստորմետի, մոգ է ձելեն գախարեմ ունդավջ։